Crystalline, համովջուր, պատմական աղբյուրից։ Ապաքաղաքական մարմին ստեղծել անաչառ եւ անկախությամբ օժտված մի միջավայրում, որտեղ երկրի առաջին դեմքը քարոզարշավը անցեկացնում մուրճով եւ սեռական հայանքներով, նաեւ Ավարտեք։ Շարունակում եմ, եղել է երկադրիրը կամ բոլ։ Ես չեմ ձեզ չեմ արձագանքում, շարունակում եմ հարցս։ Արդյոք հնարավոր է անաչառ եւ ապաքաղաքական մարմին ստեղծել այս քաղաքական մշակույթի եւ քաղաքական դեմքերի պայմաններում։ Տիկին Գալստյան, նման բան տեղի չի ունեցել եւ դուք խեղաթյուրում եք իրականությունը։ Այդտենց ակնարկներով ոչ մի չխոսենք, ավելորդ լարվածությունից խուսափենք։ Քալինում ասել եմ։ Կամերա ունեմ։ Ասել եմ դրանց Նրան ում պետք է հանել, այս պողպատի մանդատով կարելի է հանել։ Ընտեղ որտեղ պետք է մխել, այս մանդատով կարելի է մխել։ Ընտրություններից անմիջապես հետո այս մանդատով մենք գալու ենք ձեր հետևից, հիշեք։ Տեսեք, հետո չեք ասել։ Ես այդ պաշտոնյաներին խորհուրդ եմ տալիս, ինքնակամ առաջիկա օրերին, օրինակ պարկեր իմ նշած ասֆալտի հատվածներում սելֆի անել եւ այդ ուսանողները դնել իրենց Facebook-յան էջում, որպեսզի տենց ավելի, այսպես ասած, համաձայնության, ազգային համաձայնության մտնոլորտում այդ խնդիրը լուծեք։ Կապույտ Չագուչը առաջինը ձեր գլխին աջարդվելու։ Ինչ հայտարարեք։ Չհայտարարեք։ Ասմա բողոք եք, ձեր հարցը լուծված է, ժամանակի հարց է, դուք հանգիստ սպասեք ձեր դատավճրին։ Պարոն Օհանյան, հանգիստ։